Եւ հաջորդ, վերջին վիդեոյում պատմեմ այլընտրանքային հարցերի, ալտերնատիվային հարցերի մասին։ Նայեք, շատ հաճախ, եթե մենք նկատում ենք մեր հաճախորդը տեղյակ չի, մենք փորձում ենք երկու մեր հնարավոր տարբերակների միջոցով ասել՝ ցանկանում եք սա, թե սա, որոշել եք սա, թե սա, ցանկանում եք կարճաժամկետ, երկարաժամկետ, ցանկանում եք հիմա, թե մի քանի օրից։ Այսինքն, այս հարցերին մենք տալով, մենք կկարողանանք եւս մեր հաճախորդին, այսպես ասած, ոչ բաց տարբերակով, բայց ուղղորդել իր որոշումը, որովհետեւ մենք այստեղ դնում ենք սահմանափակում երկու հիմնական տարբերակների միջև։ Այսինքն, մենք չենք տալիս բաց հարցեր եւ փորձում մանրակրկիտ ուսումնասիրել։ Մենք չենք տալի փակ հարցեր, ունենալով մեկ ընդհանուր հնարավորություն։ Ենթադրելով մեր փորձից, ենթադրելով մեր պատկերացումներից, մենք հաճախորդին ուղղակի տալիս ենք այլընտրանքային հարցեր, սա ես ուզում, թե սա։ Այս տարբերակում մենք խնայում ենք ժամանակ եւ իհարկե էլ ավելի չենք խճճում մեր հաճախորդին։ Սա հիմնականում կիրառվում է չկողմնորոշված, ծառայությանը ոչ այդքան տեղյակ հաճախորդների դեպքում, որոնք ունեն ոչ բավարար ժամանակ ավելի մանրամասն ուսումնասիրելու, այնպես որ մենք կկարողանանք ավելի կարճ եւ հստակ տրամադրել ինֆորմացիա։ Դե ինչ, հուսամ այս ամենը ձեզ հետաքրքիր է։ Ես խոստանում եմ էլ ավելի շատ խոսել ինչպես սպասարկման, այնպես էլ ընդհանուր փափուկ հմտությունների մասին, այնպես որ հետևեք էջին, այստեղ միմիայն կարևոր եւ դրական ինֆորմացիա։ Մաղթում եմ լավ օր եւ ուրախ եմ, որ արդեն ունեմ բավականաչափ ակտիվ հետևորդներ։ Դե ինչ, բոլորիս լավ օր։